Mike, I think my հայրիկ will be happy to see your job, you know? He comes here in Canada. I'll show him what a real Armenian is. Oh, Armenian barbecue. oh Real Armenian. you can compete with my father. Lovely. Ինչ լավելի, Elmi. My father is number one, remember. Հիմա հայրիկս պատրաստում է խորոված։ Մայքլն ասում էր թող հայրիկը գա, ես ցույց կտամ որն է իսկական հայկական խորովածը։ Դե հիմա Մայքլ դու տես։ Սա հիմա սև բիբարը կոտրել ենք։ Ինչ ենք ավելացնում։ Կարմիր բիբար։ Red pepper. Ասենց լավ խառնենք, որ երկու կողմն լինի։ Watch and learn, Michael. And that's enough? For spices? No more? Չնայած որ մի փոքր կծում ունի չի խանգարի բերել։ But if it's a little bit spicy, that's still good. Կարմիր բիբարը գույնը տալիս է, էլի, դա ասենց։ Դե հիմա տես որն է իսկական հայկական խորովածը, Michael. Կարող է հայկական չլինի, բայց Oh, more? Սովորաբար հայրիկս ավելացնում է չորացրած ռեհան, բայց այստեղ չունենք, դրա համար որոշեցինք թարմ ուրց ավելացնել։ Give me, please. Yes. You want water? Ջուր պետք է ավելացնել։ Մի քիչ լցրել։ A little bit, Michael. Oh, you put water? Էլի։ More? More. Yes. Why water? Ինչի՞ ես ջուր ավելացնում, հայրիկ։ Այսա իքը որ սառել է ջուրի մեջից ցրել է չորանում։ Oh. Դες չկա ջուր ոչ մի հատ։ You see, there is no water now. At all. Look. Ոնց է հերիք անգլերեն։ Սովորել ես։ Մոռացել եմ։ Enough. Enough. Այս Սա ուրց է ավելա։ Can you give some rosemary too? Լավ ուրց է, հայրիկ։ Հա, Ոչի։ Հայաստանին չի ասնի։ Իհարկե։ Այդ ջուր չկա։ You see, there is no water at all, Michael. What's asking for someone? So we would cover and then. Արդեն Հայաստանի բույրը զգացի ես։ Հայաստանի տեսողի։ I already smelled Armenia, Michael. Michael, oil. Բանա, էսի ալիվ գվիա։ Olive. Olive? Yes. Քանի որ չգիտենք միսը մեծ է թե փոքր է, ամասունի կվանը։ Մի քիչ թող եթե խզորի քացախ ունի, գինու քացախի տա։ Ուզմա խնձորի քացախը փորձի։ Դա ինչ վինիգերա։ Բրնձի։ Բրնձի է։ Հա, լսել։ Տաո։ Okay. Հետո փակում ենք, չէ, որ ինքը Վայ, հետ ինչ արիր։ Էս ինչ ես անում։ Տնենք աղը ոնց է։ Տեսնում ես Մայքլ ինչ արեց։ You don't do it։ Oh, love. Այդ կտորը առանձին դրեք, որ դուք եք ուտելու։ Կրակի վրա կվարվի կեթա մի բախի։ Հայրիկը Մայքլի շամփուրներից գոհ չէր։ Էսի լավ է։ Ձևափոխություններ է կատարում, մի քիչ մոտեցնի մեր հայկականին։ Սրան էսյանը սովորելնի, էսի 8 հատ կարալն էլի։ One more. Այրիկ հիշում ես Մայքլը ֆեն էր օգտագործում։ Բա ուր է իրապես։ Իր ժամանակ բերել էր, քեզ չարչարում է, էլի։ Ոչինչ։ Մենք գեղական կարգ։ Մենք սովորենք։ Լիլ, բայց դու նկատեցի շամփուրները։ Հայրիկն է արել։ Michael, come help my հայրիկ։ No, it's his time. Where is the barbecue? He didn't like my stick, so he stretched my stick.
Oh, My assistant. Yeah. You are his assistant. Ինչքան ժամանակում է։ Այսօր մենք ունենք հայկական լավաշ։ Սա չէ։ Իհարկե։ eat. Eat. Good. Այդ էլ է արդեն։ Հիմա լավաշն ես փռում։ Հոլավաշ։ Ամբողջ լավաշը հայրիկ։ Կողքերը չկպնի հայրիկ փետի։ Ոչ, ոչ ունի։ Ah, I see. Սկացար ոնց հարվում։ This անգամ next time don't say I'll teach հայրիկ։ He's watched my video, so it's better now. Տեսար չէ, ասում այն վիդեոն նայելը դրա համար է լավ սարքում։ He learned from others' mistakes, you know. Ասում է ուրիշների սխալներից սովորել ես։ Դանակը մոռացել ենք սուր դանակը, միջև կբերեն խեղճ Մայքլը տանջվում է։ Show your knife, Mike։ Ամենահամով խորովածներն է, որ փորձում ես սենց, առանց ափսի, առանց ինչ-որ բանի։ Onion. Տակ։ Մի հատ անյուն։ Այս չէ այդ անյոնը։ Օնյոն։ Michael, don't make him angry։ Գնա, երկրորդն է։ Second անյոն։ Անյոն։ Անյոնը բեր։ Onion. More onion? Second անյոն, yes. Լին, վերջի անգամ երբ էր հայրիկի խորովածը կերել։ Տարի առաջ։ Տեսնում ես հայրիկ։ 7 տարի առաջ էր կերել։ So Michael, this is how we eat barbecue. Աչքիս հայրիկը քեզ լավ շշում է։ Armenians eat raw onions. Yes, we eat a lot. Ասա հայ։ Անյոն։ Օնյոն։ Ստացան գաթան, կանանք այդքան։ Արման, աներոջը օգնի, խորոված անեք։ Ես դիետա չեմ պահում, հենց որ ես լավաշը մեր կուտեմ։ Էսյանի յուղոտը կեր, Որն է։ որը քաշում է։ Յուղոտները։ Լավաշի նկատի։ Ջուրը ակրացել է վրան։ This is how we eat. Marif, you look beautiful. Oh, it's not Անկեղծ ասա, tell me honestly. Համով է։ Չորչի, Այո, բայց ասենա, որ մի քիչ կասախ եմ լցրում, ոչ որ ասած փակել է։ be honest. Համով է։ Which one, yours or հայրիկս? That answered the question. Thank you. That's all.